Զանգեզուրի պղնձա մոլիբդենային կոմբինատը կրկին ռեկորդակիր է։ Պետական եկամուտների կոմիտեն հրապարակել է 3-րդ երամսյակի 1000 խոշոր հարկ վճարողների ցանկը, ըստ որի ընկերությունը կրկին առաջին հորիզոնականում է։ Անցած 9 ամսում հանքարդյունաբերական հսկան պետական գանձարան է վճարել գրեթե 130 միլիարդ դրամ։ Նախորդ տարվան նույն ժամանակահատվածում կոմբինատը վճարել էր ընդամենը 38 միլիարդ դրամ հարկ։ Հատկանշական է այն փաստը, որ ցանկի առաջատարը Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը առաջին 9 ամիսներին 2022 թվականին ապահովել է աննախադեպ ցուցանիշ՝ վճարելով 129 միլիարդ դրամի հարկեր եւ դուրքեր, որը նախորդ տարվա նույն ժամանակաշրջանի համեմատ ավելին է 3 անգամ կամ 87 միլիարդ դրամով։ Համեմատության համար նշեմ, որ ընկերության վճարած հարկերը 2021 թվականին կազմել է 48.8 միլիարդ դրամ, իսկ վերջին 2 տարում 2021 թվականին միասին ընկերությունը վճարել է 92.2 միլիարդ դրամ։ Տնտեսագետ Լիլիթ Եղիազարյանը փաստում է, ընկերությունը միշտ եղել է ցանկի առաջատարներից, բայց երբևէ նման հարկային վճարում չի իրականացրել։ Ավելին, Հայաստանի հարկային պատմության մեջ երբևէ որևէ ընկերություն տարեկան կտրվածքով այդչափ վճարում չի կատարել։ Իսկ ինչով է պայմանավորված նման ցուցանիշ ունենալը, մասնագետը պարզաբանում է. Որպես արտաքին գործոն կարող ենք նշել, որ դեռևս 2021 թվականին լոնդոնյան մետաղական շուկայում մետաղների գները սկսել են աճել, եւ այդ աճը պահպանվել է մինչեւ 2022 թվականի առաջին երամսյակը, եւ հետեւաբար դրանով պայմանավորված ընկերության շահույթը հաստատաճել է, եւ նաեւ շահութարկի գծով ծախսերն են մեծացել։ Մյուս կողմից դեռևս անցյալ տարի կառավարության որոշմամբ եւ ազգային ժողովի օրենսդրական փոփոխությամբ ոլորտի կազմակերպությունները սկսել են վճարել լրացուցիչ տուրք արտանման ծավալների վրա սահմանված, որը նույնպես ազդել է հարկային վճարումների ավելացմանը։ Մյուս կողմից էլ չպետք է մոռանանք նաեւ, որ համաշխարհային գնաճով պայմանավորված ընկերության ծախսերն են ավելացել։ Տնտեսագետը նշում է, ձեռնարկության հասույթը դոլարով է արտահայտվում, իսկ դրամի արժևորմամբ պայմանավորված բնականաբար այդ թիվը նվազում է։ Նման պայմաններում հարկային դաշտում աննախադեպ ցուցանիշներ գրանցելը նաև արդյունավետ կառավարման արդյունք է։ Եթե ուսումնասիրում ենք արտադրության ծավալները բղնձի խտանյութի, մոլիբդենի խտանյութի Հայաստանում, նախորդ տարվա հունվար-օգոստոսի նկատմամբ նվազել են բղնձի պարագայում 17%-ով, մոլիբդենի պարագայում 1.7%-ով, հետևաբար այդ աճը, հարկային եկամուտների աճը չենք կարող պայմանավորել արտադրության ծավալների աճի պարագայով։ Սա կարող ենք կապել ձեռնարկության ներքին միջավայրի բարելավմամբ, մասնավորապես դա կարող է լինել արտադրության օպտիմալ կառավարման եւ արտադրության արդյունավետ կազմակերպման հետևանք, սա կարող է լինել ընկերության ներսում որպես հարկային սուբյեկտ ավելի պատասխանատու մոտեցմամբ, սա կարող է լինել արտադրական եւ ոչ արտադրական ծախսերի արդյունավետ կազմակերպմամբ իրականացմամբ։ Հարկային նման ցուցանիշները թույլ են տալիս ենթադրել, որ ընկերությունում սահմանած ռեկորդը գերազանցելու ավանդույթ է ձևավորվում, և մինչև տարվա վերջ հավանաբար նոր ռեկորդի ականատես կլինենք։